ձեզ Տեխոնիկ Գեյմերը, և ժողովուրդ ջան, մենք այսօր խաղալու ենք Car for Sale Simulator, որովհետև ես տեսա հին վիդեոները ու տեսել էի, որ դուք շատ եք սիրել այս խաղը, ու ես հասկացա, որ պետք է սենց էլի շարունակեմ, ժողովուրդ ջան, ու հիմա մենք էլի Car for Sale, ժողովուրդ ջան, բայց մի պայմանով, որ դուք ակտիվ եք լինելու այս վիդեոների հանդեպ, ժողովուրդ ջան։ Հիմա այստեղ մի հատ ավտո է բառը, փողերս չի երիք սարք է բառը, դե հիմա պետք է լվարա տարեմ, մի քիչ թագով ծախեմ, որ գումար աշխատեմ, կամ գոնե հենց այն գնով, որ այդ գինը կար, էլի, որ ոչ մինուս է, թե ոչ է պլյուս, որովհետև ես շատ սխալ բառերեցի, որ այս ավտոն առա, հիմա մոտս փող չկա, 1600 դոլար մնաց вообще, ես սրանով ոչ մի բան այս ավտոյի վրա չեմ կարող սարքել, որովհետև սա 2000-ից է, բանից է, իսկ ամեն դրա դռները սպառում է, օй, հենց հիմա պետք է մութը գնար, ավտոբուսով գնանք, լավ, ուրիշ տարբերակ ինձ չկա։ Իսկ կա կարայինք եթայինք, պրոստը շատ մութ է այս Car for Sale-ի բանը։ Մի անգամից մթնում է, նենց է մութանում։ Ուրեմն, ախպեր, լավ, в общем, կախեց ժոխ էլի։ Ահա։ Չի արա։ Լուրջ եմ ասում, ժոխ մութ է։ Շատ մութ է։ Օրե սուր ենք։ Լը կանգնեք դենեմ, ուր եմ ես։ Լավ, մի խոսքով, հոմ, հոմ։ Հոմ է, հոմ է, հոմ է, այսօր քո ծնունդն է։ Լավ, ժողովուրդ ջան, ահա, էսի ուրիշ բան, եկանք հոմ։ Ստես մի անգամից նայեք ինչ եմ անում, սլеп, всё, քնեց։ Բարի գիշեր։ Ժողովուրդ ջան, ով հիմա հաց ուտելով է նայում այս վիդեոն, բարի ախորժակ եմ իրան ասում, բայց դնում ենք լայքերը։ Եկեք սենց պայմանավորվենք։ Հավաքում ենք 10 լայք, բայց եթե 10 էլ չկանաք, 5-ով է կբավարարվեմ։ Բայց հավաքում ենք 10 լայք։ 10 լայքից հետո երկրորդ սերիան կհելնի, ժողովուրդ։ Давайте։ Ես գիտեմ, էդի որ ձեր համար, в принципе, դժվար չի, որ ունեք, կանեք։ Հա, ասեմ ձեզ։ Դրա համար ժողս 10 լայք ու երկրորդ սերիան է որ պատրաստ է։ Պատկերացրիք։ Չէ, դե 10 լայքի մեջ բոմբում ենք այս վիդեոն, ժողս 10 լայք ենք հասցնում այս վիդեոն, ու всё, պատկերացրեք, այն որ երկրորդ սերիան, սենց ասած, ձեր մոտ է, էլի, արդեն ձեր գրպանն է, կոպիտ ասած։ Օպա։ Տրյուկներ անեք մինչև, օ, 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 լավ։ 2 ժամից խաղի միջով էլի, ախպեր ջան, աուկցիոն կա, այսինքն մի 2 րոպեից, ժող։ Առաջ սենց լավ ավտո է, որ ես մարդ ուզում է 30 հազարով առնի։ Չէ, արա 35։ Այ արա։ Հենց հավատանում։ Ախպերս 35-ով կուզես։ Չէ՞։ Իսկ 32-ով։ Հենց ինքը արդեն լավ գին է առաջարկում։ Լկալի քուրիկի տերակ ինչ ա ասում ես քուրիկը, քուրիկ։ Քուրիկ, քուրիկ։ Քուրիկ, հա։ Օ, հələ արի 32 հազարով։ Համաձայն չես։ 31 հազարով, այսպես հələ քուրի, ինչ ասես։ Լավ, օքեյ։ Հենց ինքը լավ գին էր առաջարկում, մենք արդեն պլյուս ենք։ Մի 5000-ով պլյուս ենք։ Դե հիմա արագ սենց քայլելով էդվենք արագ աուկցիոն, հենց ինքը նշում է արդեն դեղինով, որ ասում է գնամ տոս մոս առ, մտի աուկցիոնին մասնակցի։ Ու մենք գնում ենք աուկցիոնին մասնակցելու, կարանք սենց չիտիկը անենք, եթե իհարկե կաշխատի։ Տենանք, չէ, չի լինում։ Ոնց որ էդի ավտոյով էր, կամ էլ ստե չկա։ Չիտիկը դերը պիտի գրի։ Ինչքան ա տոկսը, ախպայր։ 300 դոլ։ Թալան ա, ժողովուրդ։ Արես լրվը անկարա։ Լրվեցնում եմ, ժողովուրդ։ Մի վայրկյանից всё։ Օ, էս ավտոն շատ էժան ա։ Ես մասնակցում եմ։ Էս ավտոն ժող մոտավորապես մի 20 հազար ա ընդեղ։ Հիմա ստե շատ էժան ա, էլի, պտի էսի ձեռք բերենք։ Ադե զազվածրիկ եմ էլ 500 ճոպծրա ախպերս։ Արա 500 էլի կճպստեմ, հա, խելոք եք։ Всё, всё, էս ավտոն մերն ա, պաշտոնապես եմ, օ, բայց սրան չեմ կարող մասնակցեմ։ Սի թանկ ու բազար էլ, կոնկրետ։ Արեք 600 դնեմ։ Էй, էլ չեմ կարող դնեմ, բայց արդեն մի հատ ավտո по идее ունենք։ Ունենք մեկ ավտոն, մեր ավտոնը։ Էսի թանկ էր, էլի, էսի թանկ ավտո էր։ Այ դու թանկ ավտո։ Այ ժող, մի հայ car auction։ Հիմա ես սպասում եմ, մինչև սա աուկցիոնը պրծնի, էլի սրա։ Արա ես էլ հիմա այս ավտոն առած էի։ Օ, էս ինչ դանդաղ են խաղում։ Արա դե թողեք մեկ առնի։ Սիրել։ Ի ջանունները ժող ես вообще չեմ հասկանում։ Ստե ամենաթանկ տունը ոնց որ 1 միլիոն դոլարներ կամ 2 միլիոն դոլար է, ես չեմ հիշում կոնկրետ։ Միշտ կառնում եմ այդ երկուսը, ու չեմ հասկանում որն է։ Մեր ախպերը լավ էլ ճաշակ ունի։ Չգիտեմ, էսի վիդեոյով լսվեց թե չէ, բայց սս դկը դկը լավ երգեր էլի։ Ահա, վերջապես, ժող տարան, արա, այս սոֆտինը չենք կարող մասնակցել։ Թանկանոց տիպեր են, էլի, ժող, իրենց թանկացնում են։ Լուկ այն է, ժող, սել եմ աուկցիոնից։ Մի մեքենան ուր ա, պարոն ջաջա։ Այսի արդեն իմն է։ Այսի փլեյերը ես եմ, այս փլեյերը կայն է, կայն է, կայն է, կարող է կարողանամ հելնեմ։ Բա, ախպեր, հելնեմ աշտս նստեմ քշեմ։ Ուի, ուի, արա համայրը։ Նայեք։ Ուի, բարելա, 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 բարելա։ Նայեք, այսինքն թափ ենք հավքում։ Ու ես գնում ենք ու թռռում ենք։ Չկարացանք ժող։ Բարելա, բարելա, բարելա։ Լավ, եկեք նստենք մեր աուկցիոնը։ Օ, տարան, տարանը, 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 տարան, տարանը, տարան։ Կարանք էս ավտոն է ձեռք բերենք, որ ավտո էլի ծախենք։ Որ էժանով։ Всё, շատ լավ է։ Երկու հատ ավտո ձեռք բերեցին։ Ուրեմն այս պայթած ավտոն ուղարկում ենք ստե, չէ, էսի նստելն է, հələ որ չեմ հասկանում, էլի։ Մոռացել եմ, էսի ինֆոն ա իրա։ Բանում էսին, էսի լրգելն ա օֆիս, էլի։ Ուրեմն նստում ենք էսի ասք։ Ա, լավ, հելա։ Ես քշում եմ գազավը տանելու։ Լավ էն ա, որ ինքը պլպլում ա։ Պլպլան մեքենա ա։ Ինձ թվում ա ինքը ջարդած չէր, բայց ես արդեն ջարդեցի։ Ժողս չմոռանանք դնենք լայքերը, բաժանորդը դնենք ալիքին, ես ասեցի 10 լայք հավաքել ենք, երկրորդ մասը արդեն գցելու եմ։ Օպա, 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 всё։ Ես մեքենան ախպերս պետք։ Մի տոկոս ա ջարդած, էտե ես եմ խափել ծախեմ։ Օ, էս գույնը պես սիրուն ա, ինչ աս։ Ուֆ։ Այս գույնը շատ սիրուն ա, դրա համար ես եկդելու։ Ունեմ բանտաժիկի, բանտաժներն եմ ուզում փոխեմ։ Մեծ շատ սիրուն բանտաժներ գիտեմ, այ էս բանտաժները սաղ բանտաժների հետ սազում ա ժողովուրդներ։ Խորհուրդ եմ տալիս։ Ու էս էսի նայեք ոնց ինչ թանկ գնով է ծախելու, որտեղ մենակ 4000 ես ծախսել եմ էս ավտոյի վրա, 4500։ Ռոբոտիկ, ռոբոտիկ։ Էն ավտոն է թող մնա հաջորդ սերիայում, ժողովուրդ ջան, էս մեքենա ծախենք ու ավարտենք վիդեոն։ Այո։ Մտանք ստեղ, մտանք այստեղ, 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 այստեղ։ Ուրեմն մենք իր վրա ծախսել ենք 4000, արեց 4200, 4000, էդի քեզանում մնենք 13200 դոլար փող ենք ծախսել վրեն, կարող դնենք 20, չէ, 35000։ Ռոբոտիկը եկավ մտավ ստեժով։ Ֆայմեց, որ ես տեղ եմ, դուռը փակած էր, ինքը բրթմա որ մտնի։ Շատ բանն է, հա։ Ջոկ մի ժող, հիմա սես կոմեկոս, ես 35000 դոլարով ուզում եմ ես ավտոն ինձ հիմա առ։ Ոյ տես խոսքինից կայֆ կլինի։ Բայց աուկցիոնում ես մաշտեն ինձ թվաց, թե շատ էժանով առնեն как бы։ Չի բա գայլես թե սպիտակոտ է, հələ։ Չիմանայ ասենք ես իմ ինչ այլը։ Էն մարդ։ Բարև քուրիկ։ Ու ժող ինքը շատ լավ գին է առաջարկում։ Ինքը նես լավ գին է առաջարկում, բայց սպասենք մի երկու հոգի էլ թող գան, հաստատ սրանից երևի կլինի։ Ինչ-որ մեկը էլի են, որ սենց, բայց լավ գին էր առաջարկում, ժող։ Ուսի ավելի հենց հիմա պլյուս ենք մենք։ Յո, դուզեց, հələ կանի ստիկինի հետ խոսեմ 22.5-ով թու տանի տուն։ Նայ, քուր։ Երկու օրը չէ, շատ երկու ներեցի։ Ահա։ Այսքանով տանում, ասում է, ես համաձայն եմ։ Իսկ եթե սենց, քուր, որ քամ ենք էլի, եմ որ սա։ Չէ, սրան համաձայն չի։ Չէ, կանի, կանի, յո, յո։ Իսկ երեքով էլի համաձայն ես։ Իսկ չորսով էլի համաձայն է։ Իսկ ասենք սենց, քուր, 5-0։ Էլի համաձայն է։ Իսկ եթե սենց, քուր ջան։ Ա, 25000 դոլար ինքը տալիս է։ Ինքը կտա 20, ռիսկի է սենց հեռու կանում։ 25, 26-ով, 27-ով, հա։ 27։ Всё, լավ։ Որ ծախելու էի հեսա։ Սա ծախելու էի ժող էս ավտոն։ Հələ դու ինչքան ես ասում։ Իո! 26։ Չէ՞։ Իսկ 25։ 5, այսինքն։ Ա, դե գնա, էս տիկինին տանք, թող գնա։ Սել, всё։ Տարենա։ Ժող ջոգիկ դուք մենք ինչքան փող աշխատանք էս մեքենայի վրա։ Մենք ընդամենը ծախսել էինք 13000 դոլար, 12000 դոլար վրան աշխատինք։ Դե ինչ ժողովուրդ ջան, դնում ենք լայքերը, բաժանորդագրում ենք ալիքին, դե ինչ ձեր Տրխոնին գեյմերը։ Այսօր էլի խառնեցի, ինչպես միշտ խորեն վլոգը։ Դե ինչ ձեր դեր խորեն վլոգը, բայց խաղերի, եթե ես խաղերի վիդեո եմ նկարում, ուրեմն ես խորեն գեյմերն եմ։ Դե ինչ ձեր դեր ձեր խոնար ծառա խորեն գեյմերը, դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին։ Այս վիդեոյի տակ պետք է հավաքենք 10 լայք, որպեսզի երկրորդ սերիան լինի։ Դե ինչ ձեր դեր խորեն գեյմերը, տեսյուն։